Պարոն Արուշանյան, մենք Գյումրիի ֆոնին, բայց Երևանում ձեր հանգստանալով ձեզ անհանգստացնում ենք, այսպես ասած։ Ոնց է սկսվում եւ եկեք մենք հասկանանք նաեւ Գյումրին որքանով կապ ունի։ Եկեք հենց սկզբից պայմանավորվում ենք, որ պարոն Արուշանյանով չեն խոսելու, Դավիթով են խոսելու, որտեղ մենք մեր տանն ենք ու չեն քաղաքականացնում։ Մենք տունը հյուրընկալում ենք միշտ ընկերներին, իսկ ընկերները միանշանակ անուններով են խոսելու։ Չեք անհանգստացնում, մեծ սիրով ընդունել ենք ձեզ մեր տանը, ու այս հանգստյան օրը իրարել ենք անցկացնել։ Գյումրին, ձեր հարազատ քաղաքն է։ Այո։ Կա տարբերություն ձեր հանգստյան օրերի միջև Գյումրիում ու Երևանում։ Միանշանակ։ Ամենաեական տարբերությունները։ Ամենաեական տարբերությունները Գյումրիի ու Երևանի, որ Գյումրիում հանգստանում ես, Երևանում աշխատում ես։ Գյումրին ինքը իրենով իր կոլորիտով, իր մշակույթով, իր պատմամշակութային շենքերով, ուղղակի որ քայլում ես Գյումրիով ու տեսնում ես հարազատ դեմքեր, արդեն ինքնստինքյան քո մոտ հանգստություն է, ուրախություն է, երջանկություն է, որ Գյումրիում ես։ Բայց ձեզ հետ ինչ որ, այսպես ասած, ավանդույթ կամ մշակույթ բերել եք Երևան, որ այստեղ եք կիրառում, երբ ունեք ազատ ժամանակ։ Միանշանակ Գյումրեցու այն բնավորության կծերը, որը ունի Գյումրեցին, կապ չունի ինքը որտեղ է այդ պահին գտնվում Հայաստանում, թե Հայաստանից դուրս կամ Հայաստանի այլ քաղաքներում, ինքը իր բնավորության կծերը չի փոխում, եւ ամենակարևոր թե ակցենտը, որ մեկ-մեկ իմ գործընկերները ազգային ժողովում ասում են, նույնիսկ այն գրված տեքստը, որ Արուշանյանը կարդում է, Էլիկա 3-ը հերով է ասում, բայց հյուրընկալությունը, հյուրասիրությունը, ընկերասիրությունը, իհարկե դա ամբողջ հայ ազգին է բնորոշ, բայց ոնց որ մենք մեր կոլորիտային բաներն ունենք, որ միանշանակ բերել ենք մեր այդ Երևան։ Իսկ Բարբարա հատուկ եք պահում, որ շեշտեք, որ Գյումրից եք, թե ուղղակի չէ, ուզում արհեստական Երևանի Բարբարով խոսեք։ Չէ, ես Երևանի Բարբարով կամ քրականել եմ շատ հեշտ կարողանում խոսել, ուղղակի ստացում է նաև, որ մեկ-մեկ պետք է լինում Գյումրու բարբարով խոսել։ Ոչ թե պետք է լինում կորձի բերումով, այլ խոսակցության ընթացքում գալիս է մի փուլ, որը չես կենտրոնանում բարբարի վրա, ու սկսում ես արդեն ենքո մայր լեզվով, այսպես ասեմ, խոսել։ Իսկ այդ որ փուլն է, ջղայնության։ Ջղայնության փուլ։ Հա, այտենց ամենաանկեղծ էմոցիոնալ։ Այո, այո, այո։ Այսինքն այսօր եթե հանկարծ Երևանի բարբարով խոսեք, ուրեմն անկեղծ չեք մեր հետ։ Չէ, անկեղծ եմ, ուղղակի ջղայն չեմ։ Ջղայն չեք։ Այո, հասկացա։ Իսկ ամենայուրահատուկ սովորությունը, որ ունեք, կապված, չգիտեմ, կարող առավոտները ասենք, չգիտեմ, վազում եք կամ ինչ-որ մի հատ բան եք անում, որ ոչ մեկ չի անում, համենայն դեպս ազգային ժողովում, կամ ինչ-որ տենց բան։ Հա, չէ, ժամանակ չի լինում սպորտով զբաղվել, այդ շատ վատ է, չեմ կարողանում ժամանակ գտնել սպորտով զբաղվելու։ Յուրահատուկ որևէ բան, որ անում եմ, որ հատուկ է Գյումրին, ինձ չեմ կարող հիշել ու ասել, բայց այն, որ ամենաշատն եմ անում, ամենաշատը երևի թե գործի բերումով ճանապարհորդելն է, այսինքն միշտ Գյումրի, Երևան ճանապարհին կամ Հայաստանի այլ մարզում հիմնական դել յուրահատուկ բան չէ, էլի որ ասեմ, հիմի գիտեմ, կհիշեմ որևիցե յուրահատուկ բան, որը Գյումրուն է բնորոշ, չեմ կարող հիշել։ Ես գիտեք ինչ եմ ուզում, Երևանի մասին ինչ որ լավ բան ասեք, դա չեք ասել։ Գյումրի մասին շենքերը եւ այլն եւ այլն, Երևանում ինչ որ լավ բան չկա, որ չէ, կա միանշանակ։ Չէ, միանշանակ Երևանը մեր մայրաքաղաքն է, Երևանը ոնց կարող է լավ բան չունենալ, միանշանակ Երևանը ամբողջ հայ ազգի մայրաքաղաքն է, այստեղ իմ երեխաները, աղջիկս ուսանող է, տղաս ու մյուս աղջիկս դպրոց են հաջախում, Երևանը մեր առօրյա կյանքի միջավայրն է, Գյումրին մեր ծննդավայրն է։ Եկեք ասենք փոքրիկ մինի մրցույթ անենք ուրեմն, հա։ Ինչ կա Երևանում, որ Գյումրիում էլ կա, բայց Երևանում ավելի լավ է, ու հակառակը։ Շատ բարդ բան եք հարցնում։ Մա Երևանի ու Գյումրու մեջ ես չէի ուզենա։ Չէ, սա ընկերական, զուտ ընկերական մտածություն է, ոչ թե բան։ Տեսեք, դուք իմի գիտեք ինչ եք ասում, փոքր ժամանակ երեխաներին հարցնում են, պապայի դե շատ սիրում, թե մամայի դե շատ սիրում։ Երևանը մայրաքաղաքն է, Գյումրին հայրաքաղաքն է, ու ընդրել պապայի ու մամայի կամ հայրաքաղաքի ու մայրաքաղաքի միջև մի քիչ բարդ է, բարդ է։ Չէ, չէ, ոչ թե ընտրում ենք, այլ եթե պապա-մամայի օրինակով բաներ կա, որ պապան կարող անի, մաման չի կարող, ու հակառակը։ Դե եթե նույն բանով կնանք, պապա-մամայի հարաբերակցությամբ,
մաման օջախի բանն է պահում, այսինքն ջերմությունը, մաման պահում է օջախի գարագը վարպայելը, իսկ պապան աշխատանքը, հոբբին, դրսի գործերը, որը հնարավոր է կատարել և նաև պապան կարողանում է ապահովել այդ ընտանիքի ավելի ընտանուր բնականոն աշխատանքը։ Դեպի այսօր ես նաև Գյումրին պահում է Հայաստանի բնականոն աշխատանքը, մշակույթով, սպորտով և այլ։ Չստացվեց, ես ուզում էի, որովհետև կա չէ տարածված հենց այդ մրցակցությունը, գյումրեցիները ասում են, դե Երևանը ինչ Գյումրին, երևանցիներն էլ ասում են, դե չէ, մենք ենք մայրաքաղաքն ենք եւ այլն, բայց դեզ մոտ չստացվեց այդ փոքրիկ սադրանքը այդ հարցում։ Չէ, դե անկեղծ եք իհարկե։ Չէ, միանշանակ անկեղծ եմ, ասենք չես այն ինչը բնորոշ է Գյումրուն, Հայաստանի այլ քաղաքներին, ասենք չես բնորոշի, օրինակ հիմի ինչի գուցե այստեղ ոչ գյումրեցուն 100 համեստություն արեցի, որտեղ ասենք ոնց համեմատես մեր չեմպիոնների մեդալների քանակը Երևանի մեդալների քանակին։ Չէ, ստացվեց բաստորեն, հասարակը ստացվեց, ոնց կարող ես Գյումրու դրամատիկական թատրոն ամենայն հարգանքով ամբողջ Հայաստանի թատրոններին, բայց ոնց կարող ես Գյումրու դրամատիկական թատրոնը համեմատել այլ քաղաքների թատրոնների հետ։ Գյումրին ինքն իրանով մեր Գյումրու կենտրոնը 76 թվականից Գումարի արգելոց թանգարանը։ Թանգարանը համեմատել այլ բանի հետ ես չէի ուզենա, բայց դա չի նշանակում, որ Գյումրին Գյումրու մասին բարձր խոսքեր ասելով փորձում ենք չտեսնել կամ նսեմացնել այլ քաղաքների յուրահատկություններն ու յուրահատկությունները, առանձնահատկությունները։ Ուղղակի մենք այստեղ շեշտում ենք, որ ուզում ենք այդ սադրանքը ստացվի։ Չէի սադրում, բայց շեշտում ենք այն առավելությունները։ Հետո կներեք, էլի ոչ մի տեղ այսպես նկար չի ստացվել։ Ոչ մի տեղից այսպես նկար հնարավոր չի լինի մի նկարիչ, որ կարողանա այսպես նկար նկարի։ Իդեպ այս նկարը որտեղից։ Այս նկարը ես Գյումրու փոխքաղաքապետ էի աշխատում Գյումրիում և երբ որ արդեն տեղափոխվում է ազգային ժողով, մեր Գյումրու քաղաքապետ պարոն Սամսոնյանը հիշատակ մեր համատեղ աշխատանքի նվիրեց այս նկարը։ Դուք 3 առնվազն հատկանիշ նշեցիք, փաստորեն Գյումրի Երևան 3-0 ընդ ստացվեց։ Դե եթե հումորն էլ գումարենք, եթե… Հումորը 4-0։ Լեզու գոնե։ Եկեք շրո չասենք Երևանը, որտեվ հիմի Երևանի հաշիվը այդքան է։ Չէ, Երևանի դուք որպես Երևանից կարող եք այդ հաշիվի տարբերությունը մի քիչ փոփոխել, ասենք։ Դե բանը, Կասկադը օրինակ, Հանրապետության հրապարակ, միանշանակ, Վարդանանց հրապարակ, Ռիշկովի փողոց։ Հա։ Հասավ գոնե մի քիչ առաջ ստացվեց է գտել, թե չէ։ Այ հումորի ու մնացածի մասին պարոն Արուշյան չէ, Դավիթ։ Հա, հա։ Մոռացել եք բա։ Առաջարկում նա տեղափոխվենք, արդեն նստած զրուցենք, եթե դեմ չեք։ Մեծ սիրո։ Դավիթ, սովորաբար այս հատվածում նաև ընտանիքի անդամներն են լինում, բայց կա նյուանս, այսպես ասենք, նախազգ քան երեխա ունեք։ 3 երեխա ունեմ։ 3 երեխա ու կին։ Ու դուք ասցիք, որ աշխատում եք մաքսիմալ փակ պահել ընտանիքը, թե կադրից, թե հանրային ուշադրությունից։ Միայն իմ ցանկությունը չի այդ, երեխաներն էլ ինձ էլ չեն սիրում հանրայնացվել, իրենք իրենց իմ քաղաքական կյանքը և իրենց իմ ընտանեկան կյանքը, ոնց որ մեկը մյուսին չենք ուզում խառնել, և փորձում ենք հնարավորինս այսպես նկարահանումների կամ բաների մեջ չներգրավել, նաև դա պատճառը։ Նկարանումը հասկանալի է, իսկ առօրյայում դա ինչպես է արտահայտվում, օրինակ, չգիտեմ, գնում եք հանդիպումների, որտեղ նաև ընտանիքներ պետք է լինեն, կամ դպրոցում, ոնց է հարցը։ Դպրոցում երեխաներս կամ բում մեծ աղջիկս ընդհանրապես չի շեշտում, փորձում են ընդհանրապես պահել են հանգամանքը կամ ընդհանրապես չբարձրացնել են հանգամանքը, որ հայր ազգային ժողովի պատգամավոր է, և իհարկե փոքր աղջիկս իր մեկնաբանությունն ունի, ասում է այդ մարդկանց մոտ ինչ-որ դրական բաներ է փոխում, իսկ ես չեմ ուզում, որ իմ հետ շփվեն ոչ թե նրա համար, որ հայրս է ազգային ժողովի պատգամավոր, այլ նրա համար, որովհետև ես վելան եմ։ Այդ տեսեք, այդ կհասկանա, եթե 20 տարի առաջ լիներ, օրինակ, ու պայմանական եմ ասում, ես հիշում եմ, որ այն ժամանակ կար վերաբերմունքը պետական պաշտոնյա, ուրեմն
ինչ որ sense առանձնահատուկ այսօր էլ է նույն ձև, այսինքն այսօրվա երեխաների մոտ ես նկատի ունեմ։ Երեխաները հենց այնա, որ երեխաները հակառակ ճանապարհով են գնում, այսինքն չեն շուշուտ ասում, գիտեք, մենք պատգամավորի երեխաներ ենք, որ որևիցե առավելություններ ունենան, իհարկե այդ առավելությունները ով է տալիս, այսինքն այդ որ ասում ենք դրական վերաբերմունք է ձևավորվում, ու՞մ մոտ է ձևավորվում, դասարանցիների, թե օրինակ ուսուցիչների։ Ես չեմ կարող ասել, աղջիկաս մեկնաբանությունն է, գուցե եւ ուսուցիչների մոտ լինի, գուցե եւ աշակերտների մոտ լինի վերաբերմունքի փոփոխություն, բայց ամեն դեպքում ես էլ չեմ խրախուսում դա, որովհետեւ ազգային ժողովի պատգամավոր կամ յուրաքանչյուր պաշտոնում պաշտոնյայի գործը ոչ թե առավելություններն է, այլ ծառայություններն է, որ մատուցում է քաղաքին ու երկրին։ Այդտեղ առավելություն, պարզ ասեմ, ես իմ ամբողջ կյանքի ընթացքում ունեցել եմ շատ-շատ առավելություններ, չասեմ կամ թեգուզ առավելություններ, որոնք ինձ թույլ եմ տվել։ Հիմի միանշանակ լինելով ազգային ժողովի պատգամավոր կամ այն ժամանակ Գյումրու փոխքաղաքապետ, շատ արդյունություններից ու առավելություններից զրկվել եմ, որովհետև հասկանում ես, որ արդեն ուշադրությունը քո հանդեպ, քո անձի հանդեպ ուրիշ է, ու այն քայլերը, որը դու անում ես, ոչ թե Արուշանյան Դավիթի քայլեր են, այլ ազգային Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորի վարկագիծը ու քայլեր են, եւ այդ ամբողջը վերածվելու է, պրոյեկտվելու է նաեւ մեր թիմին, պրոյեկտվելու է նաեւ մեր երկրի վարկանիշին։ Հենց դրա մասին էի նաև ուզում հարցնել, օրինակ ձեր Facebook-յան էջը, որ ուսումնասիրեցի, ես ընդեղ Դավիթ Արուշանյան անձը չգտա։ Այդտեղ Դավիթ Արուշանյան պաշտոնյան էր, բայց ինձ շատ հետաքրքիր էր, օրինակ, չգիտեմ, պայմանական Դավիթ Արուշանյան, օրինակ, ինչ երաժշտություն է լսում կամ ինչ անձնական մտքեր ակտիվացվում, ու չկա, դուք հատուկ դա պահում եք, որովհետև այդպես դիսցիպլինա ունեք եւ համարում եք այդպես ճիշտ է, թե զուտ անձնական որոշումն է, որ հանրությանը չկիսվեք։ Չէ, մենք հանրության համար շատ բաց ենք Գյումրիում։ Պաշտոն, որպես պաշտոնյա չէ, որպես մարդ։ Որպես մարդ մենք իմ ընտանիքը, իմ կնոջ ընտանիքը Գյումրիում ճանաչված ընտանիքներ են, եւ Գյումրիում ամեն երկրորդ, երրորդ անձնավորությունը կարողանում է մեր հետ շփվել, այսինքն միշտ մենք հասանելի ենք Գյումրիում, որ լինում ենք, միշտ դրսում ենք ընկերական մեր շրջապատ, ցանոթություն, եւ այդտեղ որևիցե փակ մնալու բան չէ, որովհետև ամեն դեպքում ես քաղաքական դաշտում երկու տարուց մի քիչ ավել եմ, բայց ամբողջ իմ մնացած կյանքը ապրել եմ Գյումրիում, որևիցե բան չի փոխվել իմ մոտ, նույն ձևով շարունակելու եմ հետո ապրել։ Իսկ Facebook-ը իմ համար հարթակ է, որով ես նորություններ եմ կարդում, և քաղաքական edge-ս հարթակ է, որով կիսում եմ իմ աշխատանքով, որովհետեւ իմ լսարանը կարողանա նաև ծանոթ լինել, թե ես ինչով եմ զբաղված։ Երբեք միջև դա էլ Facebook-ը չեմ դիտարկել այն ֆորմատում, որ այն ինչ կա իմ ընտանիքում կամ իմ շուրջ բոլորը դի անպայման հանրայնացվի։ Իմի չնայած մի քիչ ուրիշ է, մարդիկ նվեր են ստանում, տեղադրում են Instagram կամ Facebook կամ ջոր սրճանում հաց են ուտում, տեղադրում են Facebook-ը, Instagram, բայց իմ համար այդ սոցիալական ցանցերը ոչ թե հենց նրա համար է, որ դու կարողանաս իրանից օգտվել, ոչ այն պատճառով է, այն նրա համար, որ ինչ ունես, հանես ցույց տաս, որ բայց նեն չի, որ ուզոն ճիշտ հասկանանք, նեն չի, որ ես պահելու բան ունեմ մեր ընկերներից կամ հասարակությունից, ուղղակի բաները կան, որ քո անձնականն է, իմաստովն է ցույց տալ, թե դու ինչ մեքենա ես վարում կամ ասենք այսօր ինչ նվեր ես նվիրել կնոջդ։ Ավելի անմիջական տպավորություն եք այդպես թողնում, օրինակ, չգիտեմ, եթե մի օր ազգային ժողովի նիստի ժամանակ սելֆի անեք նիստի ֆոնին, մարդկանց մոտ ընկալումն է փոխվում։ Պաշտոնյաների հանդեպ, այդ վերադառնալով նաև այն թեմային, որ մեզ մոտ ընդունված է, թե պետական պաշտոնյա ուրեմն ինչ-որ առանձնահատուկ վերաբերմունք ունի, ոնց որ դրանով կոտրվում է այդ կարծրատիպը։ Բան չունեմ ասելու, գուցե եւ հիմի նոր սերունդ է կարծրատիպերը սոցիալական ցանցերով են փորձում կոդրել, բայց ես այդ կազմրատիպերը փորձում եմ կոդրել իմ ապրելակերպի մեջ, որովհետեւ փոփոխություն չմցնելով իմ համար տարբերություն չի եղել, ես 5 տարի առաջ ոնց եմ Երևանում քայլել կամ Գյումրիում քայլել, նույնը հիմի իմ համար տարբերություն չկա, ես նույն ձևով եմ հաջախում թատրոն, ես նույն ձևով եմ մտնում խանութ կամ սրճարան, այսինքն իմ կյանքում
որից է բան չի փոխվել, պաշտոն ունենալու հետո, էլ է ասում եմ, պաշտոնը ծառայություն է, ոչ թե առավելություն։ Ձեր երեխաների օրինակով ինչ որ փոփոխություն էական նկատում եք այդ սերնդի ու պայմանական մեր սերնդի միջև։ Միանշանակ։ Այդ կարող եք մի քանի հիմնական բան նշել, որ ձեզ դուր է գալի կամ դուր չի գալի։ Մենք տեսեք, մենք չենք համեմատվի այն սերունդի, հիմիկվա սերունդի հետ միանշանակ, որովհետև այն ինչ անում է իմ տղան իր տարիքին կամ սրանից շատ ավելի մի քանի տարի առաջ է 5-6 տարեկան էր, ես չեմ պատկերացնում, որ ես այդ տարիքից կարող եմ այդպես ճգուն լինեի ու շատ-շատ ավել բաներ իմանայի, քան ինքը գիտի։ Դրա համար նոր սերունդը մեր սերունդից շատ մեծ տարբերություն ունի եւ չնայած այդ ժամանակներն էլ եմ բերում դրան։ Այսինքն մեր սերունդը դպրոց է գնացել Գյումրիում, հետ երկրաշարժան Գյումրիում, որը դպրոցները տնակների մեջ են եղել, որ մոմի լույսի տակ 10-ը սովորել։ Հիմիկվա սերունդը 5 րոպե լույսը հոսանքը անջատվում է կամ ինտերնետն անջատվում է, երեխեքի մոտ իրավիճակ է ստեղծում, որ աշխարհը փուլ է եղել։ Բայց միևնույն ժամանակ շատ լավ է, էլ ասում եմ, բաց լինելը շատ լավ է, օրինակ ես իմ տղային չեմ սովորացրել, թե տարբեր երկրների նախագաները ովքեր են։ Ինքը դա ամեն ինչը տեսել է TikTok-ից, ինքը տեսել է YouTube-ից ու ես հաճախ զարմանում եմ, որ ասենք տեսնում է որևիցե մի երկրի դրոշ փողոցում ու ասում է, այս երկիրն է, այս երկրի նախագանն է, smart-ն է։ Այդ դրոշը հասկանալի է, բայց նախագաները ավելորդ ինֆորմացիա չի, ես դες ինչի պետք է իմանա բոլոր երկրների ըն չի որ ես ըն չի որ ինքը հադուկ նստել աշխարհի բոլոր երկրների տրոշներն ու բաները սովորել է նախագաներ։ Ուղղակի այն ինչ տեսել է, այն ինչի մասին խոսվել են իրանք բլոգերների կամ այլ այդ YouTube-ան ալիքներով, ինքը դրանց մասին ինֆորմացիա ունի։ Այդ բազմակողմանի զարգացած լինելը չեմ կարծում, որ վատ է, բայց միևնույն ժամանակ հիմա լավ կողմերը նշեցի։ Այ վատ է եկեք։ Վատը կուզենամ նշել, մենք չունենք այն ժամանակ ինտերնետ, մենք ունենք այն ժամանակ PlayStation-ներ, այլ բաներ եւ մենք խաղում ենք դրսում։ Հիմիկվա երեխաները դուրս չեն գնում, հիմիկվա երեխաները դրսի այդ չարությունները չեն անում, որը իմ կարծիքով ամբողջ կյանքի ընթացքում նաեւ այդ դրսի չարություններն է պետք գալիս եւ ժիր լինելը, աշխուր լինելը, ավելի այդ խաղերը հողին կպած միանշանակ, դա ամբողջ օրը նստած հեռախոսը տնում PlayStation-ը, միացնում PlayStation-ը, անջատում YouTube-ն, միացնում, մի կողմից լավ է, մի կողմից վատ է։ Դա արգելում եք, լինում է, որ արգելեք այնպես ինչ-որ բաներ։ Հա, կինս չի թողնում, որ շատ ժամանակ անցկացնեն թե հեռախոսի մեջ, թե ամեն ինչը իր ժամանակով լիմիտավորված ունեն, որ կարողանա նաև 10-ով զբաղվել, շախմատով զբաղվել, ընդանուր առմամբ միայն չլինեն համակարգչի կամ ինտերնետի մեջ։ Դավիթ, նշեցիք, որ եղել եք Գյումրի քաղաքապետ, հիմա ազգային ժողովի փող քաղաքապետ, ներողություն, փող քաղաքապետ, հետո ազգային ժողովի պատգամավոր եք, ունեք ինչ-որ այնպես նպատակային պաշտոն կամ նպատակային գործ, որ կուզեիք անել հետագայում կամ հասնել այդտեղ, այսպես պիկին։ Ես չեմ կարծում, որ պիկին հասնելու քաղաքական առումով, պիկին հասնելու ինչ որ նպատակ չէ, որովհետեւ այդպեսին նպատակ չունեմ քաղաքական առումով ինչ որ պիկին հասնելու, յուրաքանչյուր գործ, յուրաքանչյուր պաշտոն, որը իմ թիմը վստահել է ինձ, ես համարում եմ այդ պային այդ պիկը եւ հնարավորինս փորձում եմ ռեալիզացնել ինձ այդտեղ եւ այլ ծակտումներ։ Ինչ որ ոլորտ, որ գիտեք, որ դուք լինեք, հաստատ ավելի լավ կլինի։ Իմ ոլորտը Գյումրին է։ Էս է ուզում ասել, այդ ասացիք։ Իմ ոլորտը Գյումրին է եւ ամբողջ գործունեությունս միտված է Գյումրում, որտեղ ինքը մեծ խնդիրների միջով անցած քաղաք է եւ Գյումրիում իշխանել անես անելու շատ բան կա, չնայած ես վերջի տարիներին 180 աստիճանով կերպարանը փոխվել է Գյումրին, կամաց-կամաց բերում է երբեմնի համբավը։ Իմ միակ մոտիվացիան պաշտոն զբաղվեցնելու Գյումրին է, որ ու պաշտոն ինձ տալիս է հնարավորություն այն կաղապարները, որ ունես քաղաքի զարգացման, քաղաքում ինչ-որ բան փոխելու, քաղաքի մեջ ինչ-որ մի նոր բան ավելացնելու,
իմ աշխատանքը հենց այն հնարավորությունն է, որ տալիս է ինձ տանը։ Գյումրի հետ կապված նախնական զրույցում ասացիք նաև հումորը որպես առավելություն։ Կարո՞ղ եք նշել ձեր ճանաչած ամենահումորով ազգային ժողովի պատգամավորին, բացի ձեզնից։ Անպայման չի այսօրվա ես կարալին նախկին պատգամավորը։ Ես շատ հաջող եմ շփվում եւ հիմնականում աշխատանքից դուրս էլ շփումների մեջ շատ սուր հումոր ունի պարոն Ղալումյանը, շատ սուր հումոր ուներ Լուսահոգի Մատոսը, մեր գործընկերը, որը մահացավ, իրանց մոտ հումորային այդ դրվագները, կյանքի պատմությունները, որ ունենում են, շատ հետաքրքիր է, նաև մեր մյուս գործընկերներն էլ բոլորի մոտ տարբեր մարզերից են, ամեն մեկի մոտ իր կոլորիտային, Արմենը Խաչատրյան Սյունիկի պատգամավորը ինքն էլ շատ հետաքրքիր հումոր ունի։ Իսկ ընդդիմությունից ճիշտ ասած ընդդիմության հումորները այդքան շատ չեմ զգացել, իհարկե լինում են դեպքեր, երբ շատ լուրջ քաղաքական հայտարարությունների մեջ նաև հումոր ես նկատում, բայց որ ասեմ, այդպես շատ շփումներ են եղել, որ ընթացքում իրական հումորն եմ նկատել, չեմ կարող ասել։ Կարո՞ղ եք պատմել անեկդոտ, որի վրա միշտ ծիծաղում եք կամ վերջ անգամ լսել եք ու ծիծաղացել եք։ Կուզեմ մի ոչ թե հումոր պատմել, այլ իրական դրվագ պատմել, որը շատ հումորային է, բայց իր մեջ նաև ներառում է գյումրեցու հումորի չափը դժվար պահերին։ Ուսանող էի 98-99 թվերին, ընկերներիս հետ մեքենայի մեջ նստած էինք, ու դու պատկերացնում եք այդ թվերին ինչ տնակների մեջ ապրող մարդիկ, ինչ դժվար պայմաններ, ընկերներիս հետ մեքենայի մեջ նստած էի, մոտեցա մի հատ տատիկ, որը կարգանդակներ էր վաճառում, Գյումրու բարերով ասեմ, որ ավելի հետաքրքիր լինի, ու դու պատկերացնում եք էլի այդ տարիքի տատիկը, որը կարգանդակները վաճառում, հաստատ լայն պայմանների չէ, էլի խնդիրներ ունի սոցիալական լուրջ լուծելու, ու մոտեցավ այդ բանով, պատմոսով մոտեցավ Պուզատի տեղեկչյան, Պերաշկի Արեք, Պուզատի, չգիտեմ, բարբարով ոնց որ հարուսներին են այդպես ասում, Պուզատի տեղեկչյան, Պերաշկի Արեք, ասաց տատի ջան, այդ որ Պուզատին է, Պերաշկի ուտում, չգիտես, որ Պուզատիները խորոված քաբաբ են ուտում, նա այս դեմքից, ասենք, դի պատկերացնեք էլի իր դժվար կյանքը, իր այն որ տնակի մեջ է միանշանակ ապրում, իր հագուստը, իր առած աշխատանքը, իր տարիքը, նա այս դեմքից լուրջ հայացքով ասաց, տղա ջան, դու 50 դրամ չես տա Պերաշկի առնես, դու խորոված քաբաբ ուտողն ես, այդ Գյումրու հումորն է, որը իշքան էլ դժվար պահերի մեջ լինի մարդը, իշքան էլ իր կյանքը դժվար ու պարտ լինի, ինքը էլի միտեղ գտնում իր հումորը անում է։ Դավիթ, շատ շնորհակալ եմ եւ նվերը գիտեք մեր հաղորդման ավանդույթը։ Դավիթ, մենք նախորդ անգամ հյուրընկալվել էինք օպերայի եւ բալետի ազգային թատրոնի տնօրեն Կարեն Դուրգարյանի տանը, եւ նա փոխանցել է հաջորդ տան տիրոջ, այսինքն ձեզ, Ֆրանց Վերֆելի «Երեմիա լսեք ձայնը» գիրքը, ինչով ասաց առանձնահատուկ, մենք Ֆրանց Վերֆելին գիտենք որպես Մուսա Լեռան 40 օրը գրքի հեղինակ, այստեղ ասաց լրիվ այլ Ֆրանց Վերֆելը եւ անպայման խորհուրդ տվեց կարդալ, այնպես որ սա ձեզ։ Շնորհակալ եմ անջա, ես էլ ավանդույթի համաձայն ուզում եմ գիրք նվիրել, որը փոխանցվել է ձեր հաջորդ հյուրին։ Տանտիրոջը, մենք միշտ հյուր ենք ասում, բայց հա, մենք ենք հյուրն կարում։ Հա, տանտիրոջը Հայաստանի պատմությունն է, մինչ հիմիկա ժամանակները, եւ հուսով եմ կհավանի։ Հայաստանի պատմությունը մինչ ահա, ըստ հետաքրքիր չէ հանդիպել, իսկ հեղինակի շարք է, ինքը քրկերի շարք է, տարբեր երկրների, այս պարագայում Հայաստանը շատ հետաքրքիր ներգրավված, Հայաստանի պատմությունն է մինչ այս օրերը։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ ու ձեզ մաղթում լավ օր։ Ես էլ եմ շնորհակալ ձեզ։